Տեսեք, հայդարժան մեղադրողը հանցագործյան շարժավիթը բերեց և ուղիր կապեց, պանանորեց Հրանտ Բաղրատյանի վերլուծական խոսքի հետ։ Այս հանգամանքի վրա ձեր ուշադրությունը դարձրեք, որովհետև այն ապացույցները, որոնք դեռ պետք է հրապարակվեն մեղադրանքի կողմից, բոլորը հիմնավորում են իրենց ամբողջության մեջ Հրանտ Բաղրատյանի արմեղությունը։ Այսինքն արդարացման բոլոր ապացույցները գտնվում են մեղադրանքի կողմի ապացույցների մեջ։ Բավականին իմաստով, եթե օրինակ ես որոշեի Պավան Բաղրատյանի արդարացող ապացույցները բերել դատարան, ես բերեի նույն լազերային սկավառակը, որը բերել է մեղադրանքի կողմը։ Բռնության ենթադրվող հանգամանքի մասին խոսեցիք, ինչ ասել է դա, ինչպես կբացատրեք։ Տեսեք, ինչ բռնության մասին է խոսքը։ Այսպես կոչված բռնության։ Դեռ ինչ հասկանանք դրա տակ։ Բռնությունը որակ է։ Քրեական օրենքում օգտագործված որակ է, իրավաբանական որակում է, բռնություն, բայց բռնությունն ունի դրսևորում, ճիշտ է։ Ինչ հասկանանք դրա տակ։ Ինչի՞ այս հարցի շուրջ չկա որոշակիություն։ Գիտեք ինչու չկա։ Որտեղ եթե կոնկրետ որոշակի գրեցիք, թե ինչ եղանակի մասին է խոսքը, պետք է ապացուցես։ Իսկ սենց հեշտ է, սենց պետք չի ապացուցել։ Սենց կարելի է ուղղակի ենթադրյալների մակարդակով հրապարակել։ Այդ դրա համար ներժված չի։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։